Tur ke tasl tvakan narastan ki matel. Açık et masin xosel navel norte. Yev şat ha çakaki mek hava ku mek kes vagut se tasl em mek miyan şat sirum mek çarrasel zank kahok nur çuneng. Amena dışvar amena bart bana bor. Petke zank kahenk. Vosh mek es çen karvan manel çen kuzu manel. Բայց ժամանակ ն է որ պետք է մի քիչ արդեն մի քիչ թոթափենք այդ բեռը եւ կարողանանք եւ չարի վերջ այդ պատմությունը որ այս ցարն իմն է դրանից էլ մի քիչ պետք է թոթափենք պարոն Հակոբյան դուք վաղուց քաղաքականության մեջ եք այդ հարցերը երբեից է ձեր մոտ չի առաջացել որ ոչ թե պատերազմ հարցադրումներ անեիք այն մարդկանց հետ որոնց հետ դուք շատ ավելի մոտիկ եք եղել քան մենք Դուք երբևիցե հարցադրումներ չեք արել, թե ինչի հանկարծ որոշեցին իշխանությունը հանձնել մի թափթփուկի, ես ինձ լեզով եմ ասում, Վովա Գասպարյանի, որին ցանկացած պահի կարող էին ձերբակալել, բայց չձերբակալեցին, հրաման չունեին։ Դուք հարցումներ արել եք, թե ինչպես եղավ, որ ընտրությունների գնացին։ Ես ուղղակի հարցրել եմ Ռոբերտ Քոչարյանին։ Դուք երբևիցե պատահել է, որ ընտրությունների միջոցով իշխանություն փոխեք։ Դուք ո՞նց է որ համի վստահում եք որ Նիկոլ Փաշինյանը կարող է իշխանությունը ընտրություններով հանձնի ձեզ։ Դուք երբեցի հարցրել եք այդ հարցը իրենց, որտեղ դուք ավելի մոտիկ եք քան ես, որտեղ ես ինչ եմ ասում, էլի բոլորս գալիս ենք խոսում ենք, բայց երբ որ տեղը գալիս է մեկ ին մոտ օրինակ հարց առաջանում, էլի ինչի այդ հարցերն առաջ չէին առաջանում։ Ինչի ասենք 3-4 տարի առաջ այդ շտաբները ստեղծում լավ հերնել անցած ստեղծել էին ընտրության էին գնում։ Շտաբների ղեկավարներն ովքեր էին։ Գոնե հետաքրվել եմ որոցի, ես հարցը տվել եմ շտաբի ղեկավարները, գոնե ամեն մի շտաբ մի հոգի բերել են դրբանը այդ միտինգի վերջին միտինգին։ Այսինքն բաներ կա որ մենք առաջինը մենք պետք է հարցում անենք մենք ինքներս մեզնից։ Մենք ինչ ենք արել, մենք ինչ ենք անում եւ ինչ ենք պատրաստվում անել։ Թե չէ այդպես գիտեք ինչ, անվերջ ես ուղիղ հիշում եմ արդեն 5 տարի է մեկ այդ ամեն ինչը հիմա ու կկանգնացես փողոցում այդ նույն բանը դեք գիտեն ու ասում են այսինքն իմ հաշունի նորից թվարկել նորից ասել թե ով ինչ արել Նիկոլ ինչ արել Նիկոլ ուր է հասցրել մեզ հիմա մենք տեսնում ենք ուր է հասցրել եթե ես այն ինչ որ հիմա պիտի ասեմ ասեի առանց ձեր արցի մի քիչ ուրիշ պրիզմայով կդիտվեր Բայց որտեղ արցիկա պետք է պատասխանեմ։ Ես չգիտեմ, եթե դուք իմ քաղաքական կենսագրությանը հետևել եք, չնայած եթե YouTube-ը պտեկ կլինի, իմ ամբողջ քաղաքական գործունեության ընթացքում, բացի որ դիվանագիտական աշխատանք եմ եղել, եղել եմ ընդդիմադիրի դաշտում։ Կոնկրետ դուք ասում եք այս արցը բարձրացրել եք, ես ձեզ խորհուրդ կտամ դիտել 15 թվականի փետրվարի 23-ին թե 24-ի ելույթը, որ խորհրդարան քվեարկ քննարկում էր ստեղծված իրավիճակը Հայաստանում բավականին ծանր ուղղակի ես ելույթում ասացի բավական է Սերժ Սարգսյանի թևերի տակ խնձորներ թե ձմերուկներ դնեք նավակ կործանի եւ իրեն եւ ձեզ եւ պետությունը ես միշտ եմ արդարացել դուք ասում եք այդ արծը դրել եք ես այդ արծը շատ եմ դրել բայց դրանով հանդերձ ես ինձ մեղավոր եմ դիտում այս պահի համար որովհետև այդ արցերը դնելը քիչ է, ուրեմն չեմ կարողացել կազմակերպել, կամ իմ համախոհների հետ չեմ կարողացել ստեղծել այն թիմը, որը կարող էր քաղաքական մահապարտ լինել եւ այսօր թույլ չտար որ պետությունը այս վիճակին ազնեն։ Բայց նաեւ պետք է մի բան ասեմ, որը էլի ձեր արցի բանից է բխում, միշտ այդ արցը բարձրացրել եմ վերջերս։ Վերջերս եթե նայեցիք մի նոր արցակում եղավ իմ նկատմամբ, չգիտեմ նկատել եք թե ոչ, ընդամենը արցեր էի բարձրացրել, թե Ի վերջո ժողովուրդը չի վստահում այսօր ընդդիմության դաշտում դրոշ բարձրացրած մարդկանց եւ կուսակցություններին, ովքեր չեն պատասխանել հետեւյալ հարցին։ Քիչ առաջ ասացի, ինչու ռադիո տուն գրաված անձանց նկատմամբ այդքան մեղմ ասած նեյտրալ դիր գրավեցին, ինչու երրորդ անգամ առաջադրվեց Սերժ Սարգսյանը վարշապետի թեգնածու, ինչ էր նշանակում ինքը ճիշտ էր մենք սխալ, Եվ ամենակարևորը, վերջին շրջանում պատիվ ունեմ դաշինքը քվեարկեց ԲԴԽ-ի անդամ Հայկ Գրիգորյանին։ Բացառիկ Նիկոլատեսակ, որը թվում էր պետք է, եթե քվեարկելը նշանակում է ինչ-որ խնդիր ունեն, ինչ-որ ծրագիր ունեն, մեր խնդիրը հետևյալն է. կարողանալ ձևավորել միջավայր, կարողանալ ոչ թե հակակուսակցական, այլ վերկուսակցական թիմ ձևավորել, որը կարողանա ուղղորդել եւ ժողովրդի հավատը։ Օրինակ հիմա եթե այս հարցերը որ քիչ առաջ բարձրացրեցի, հա,
թե ինչու ռադիոտուն մտնելուց բան չարեցին, ինչու երրորդ անգամ առաջադրվեց, ինչ էր նշանակում Նիկոլը ճիշտ էր մենք սխալ, կամ ինչ էր նշանակում մի թևը ասում էր, սա գալիս է Նիկոլը, գալիս է, որպեսզի Ղարաբաղը տա, մյուսը ասում էր, գնում ենք անպայման վարչապետ ընտրենք իրան, կամ էս Հայկ Գրիգորյանի հետ կապած, որ օրինակ Արմեն Աշոտյանը իսկապես ես դիտում եմ ինքը ինտելեկտուալ է։ Հիմա, եթե դուք ուղարկում եք մարդու բդխը, որը ղեկավարում է ամբողջ դատական համակարգը, որը գնում է, որպեսզի քվեարկի նորմալ դատավորների ներառստան, ապա ժողովրդի իրավունք չունի ասել, որ ինչ-որ ներքին պայմանավորվածություններ կան։ Ժողովուրդը ուզում է անկեղծ լինել իր հետ։ Այո, ճշմարտությունը, ճշմարտությունը պետք է կիսատ չլինի։ Միայն ամբողջական ճշմարտությունը կարող է խոսել ճշմարտության մասին։ Մենք իսկ դրա գերին ենք։ Ճիշտ է ասում, եկեղեցու համար ճշմարտությունը Աստված է, մյուսների համար շատ ավելի բարձր է ճշմարտությունը, քան պետական կառույցը։ Բայց մի բան կա, այսօր որպեսզի քեզ վստահեն, պիտի զգան, որ դու բաց ներվով առանց մաշկի իր հետ ժողովրդը զգա, որ իր հետ անկեղծ ես։ Ես ուզում եմ, որ ունենանք այդ անկեղծության հնարավորությունը, բարեկամս։ Եվ այո, մենք պիտի շատ հանդիպենք, մենք պիտի հանդիպենք և նաև իմանանք պատմությունը, իմանանք կերպարների կենսագրությունը, հասկանանք ինչ-ինչոց է, ես էլ եմ ասում, ամենավտանգավոր, ամենավիրավորական բանը, որ կարողացան ուղորդել, ապակողնորոշվել, ասեն ժողովրդը գնաց նախի մեջ շատ ներողություն է շիճակատը պաճեց։ Նրանք, ովքեր ուղորդեցին ժողովրդին, պարտադրեցին և այդ գործողությունները իրանք կատարեցին, շատ նենգորեն գցեցին ժողովրդի վրա։